էլ չեմ խոսում արդեն սննդի անվտանգության տեսչական նորմանի մասին, որտեվ Սևանը Գեղարքունի քա ամենամեծ մարզն է, ամենաշատ անասնա գլխաքանակն է այնտեղ։ Ինչքան է ասեն մի թողեք կովը ջուր խմի, կովերը նորից խմելու են, ավելին ասեմ, այդ ջրի նուրները կարող են նաև տարածվել գետակներում։ Այսինքն կարող են աճել, դա ելք չի, որ ասեմ մի թողեք Սևանը մոտ ջուր խմեն, թող անտառում արածեն ջուր խմեն, ոչինչ չի լինի։ Կրկին լինելու է։ Ես նույնիսկ համոզված եմ, որ որոշ կենտրոններ, որ կողքի գյուղերում սատկել են, այդ գյուղերը հեռու են, ավելի հեռու են գտնվում լճից, ընդեղ են չու են սատկել։ Ինչ-որ մեկը որոշեց, եզրակացություն տվեց, թունաբանական փորձաքնություն կատարվել է։ Դրա տեղը Տիկի Զորաբյանը հայտարարում է, որ նմուշը ուղարկում է Վրաստան։ Մենք ունենք ստե լաբորատորիա, մեր գիտնականները արդեն ասել են, անաբենատեսակն է հայտնաբերվել, դա արդեն ազդակ է, որ միացնեն ազդանշանները, որ ասեն, ահա, տեսակը, որը արտադրում է մարդու առողջության համար տոքսին, հայտնաբերվել է, դա արդեն բավարար է լայնածավալ հետազոտություն սկսելու համար։ Մահացու է դա։ Կարող է նաև։ Պան Գրիգորյան,